Կառավարության հունիսի 12-ի արտահերթ նիստում քննարկվեց արտակարգ դրության ռեժիմը եւս մեկ ամսով երկարաձգելու հարցը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքով ամենօրյա ռեժիմով հրապարակվող թվերը արտահայտում են ընդամենը 1 բան, թե վերջին 14 օրվա ընթացքում հանրապետությունում ինչպես են պահպանել հակահամաճարակային կանոնները։ Կարճ ասած, թվերի ավելացումը կապ ունի մարդկանց վարքագծի հետ։ 1-2 օր կամ մի քանի օր պոզիտիվ ազդակներից հետո մենք նկատում ենք, որ երբ որ թվերի որոշակի նվազում է տեղի ունենում, մենք հակահամաճարակային կանոնների պահպանման մակարդակի կտրուկի չեցում ենք արձանագրում։ Եվ սա մեր ամենամեծ պրոբլեմն է։ Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանն էլ նշեց, որ սա ժամկետի արդեն 3-րդ երկարաձգումն է։ Ակնհայտ է, որ այն պատճառները, որով արտակարգ դրությունը հայտարարվել էր, շարունակվում են գոյություն ունենալ, և դրանց արձագանքելու պատշաճ և արդյունավետ մեխանիզմը ապահովելու համար անհրաժեշտ է կրկին երկարաձգել արտակարգ դրության ժամկետը։ Որոշման նախագծի մեջ փոփոխություններ են առաջարկվել սահմանափակել դատական ակտերի հարկադիր կատարումն ապահովող ծառայության լիազորությունները իրավաբանական և ֆիզիկական անձանց դրամական միջոցների արգելանքի մասով։ Արդարադատության նախարարը նշեց, որ նման դեպքեր եղել են, երբ արգելանքի պատճառով սոցիալական աջակցությունը տեղ չի հասել։ Հանվել է համաճարակաբանական լարված իրավիճակ ունեցող երկրների ցանկ սահմանելու իմպերատիվ պահանջը, դա թողնելով ըստ իրավիճակի առողջապահության նախարարի կողմից սահմանելուն, ի տարբերություն արկա կարգավորման, երբ առետի որոշման պետք է սահմանվեն այն տարածքները, որտեղ արգելվում է հանրային միջոցառումների կազմակերպումը, անցկացումը և դրանց մասնակցությունը, կառավարության որոշման մակարդակով առաջարկվում է հստակեցնել, որ արգելքը ներկայումս տարածվում է ՀՀ ողջ տարածքում, իսկ առետը այս արգելքից կարող է բացառություններ նախատեսել, և հստակեցվել է տնտեսական գործունեություն իրականացնող առանձին սուբյեկտների գործունեության սահմանափակման հնարավորությունը, նաև նրանց աշխատակիցների մոտ վարակի առկայության հայտնաբերման կամ դրա կասկածի դեպքում։ Դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր օրակարգը սպառվեց, նիստը ավարտված է։ Արտահերթ նիստից անմիջապես հետո, թեև պարետի որոշման պարտակակ դրության ժամանակ արգելվում են բոլոր տիպի հավաքները, այնուամենայնիվ ազգային ժողովի դիմաց հավաքված մի խումբ իրավապաշտպաններ պահանջեցին թույլ տալ խաղաղ հավաքների անցկացումը։ 3 տեղի ունեցավ այդ Եվրամիության այդ հայտարարած ձևակերպումը։ Չունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հնարավորություն, օրինակ Եվրամիության շենքի առջև բողոք արտահայտել այդ հայտարարության վերաբերյալ։ Սա հակասահմանադրական վիճակ է, ասում են պետք է կորոնավիրուսի հետ ապրել։ Դե կորոնավիրուսի հետ ապրել նշանակում է նաև մարդկանց դուք չեք կարող զրկել, օրինակ խաղաղ հավաքների ազատությունից։ Պետք է պետությունը այս ուղղությամբ մտածի, մենք պահանջում ենք այս ակցիայը, ես անձամբ պահանջում եմ, որպեսզի պետությունը այս ուղղությամբ քայլեր ձեռնարկի։ Եթե իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչները ականջալուր չլինեն, ապա ցավոք սրտի ազգային ժողովը չի կարողանա այս հակասահմանադրական արգելքը վերացնել։ Շատ չանցած ոստիկանները նրանց բերման ենթարկեցին։